Ամեն։ Ողջ փառքը Աստծուն։ Ամեն։ Նման Աստծու դու որտեղ կհանդիպես։ Նման Աստծուն որտեղ կվայելես, եթե ոչ Աստծո տանը։ Ամեն։ Թող օրնված լինի քո ամեն մի օրը Աստծո տան մեջ, Աստծո ներկայության մեջ։ Ամեն։ Կարող եք իրար ժպտալ, իրար օրնել, նստել Տիրոջ ներկայության մեջ։ Մեր Աստված փառը հեղա։ Լավ է, չէ, Աստծուն դարձրինք մերը, մեր Աստված, այո, մեր Աստված, ամենքի Աստվածը, ինչ է, շնորհակալություն ձեզ, դուք էլ կարող եք նստել, իրականում, ինչքան հետաքրքիր է, ինչքան հիանալի է, որ ուզում ես վայելես, վայելես ու վայելես, ամեն, այս ներկայությունն է, որ փոխում է մեզ, Քրիստոնյություն առանց Քրիստոսի, առանց իրա ներկայության չկա, չոր, կարծր, խոսքեր, վիրավորանքներ, հետքեր, վերքեր, ու անունը Քրիստոյություն, դա Քրիստոնյություն չի, ամեն, ատելություն, թշնամություն, չգիտեմ, բայց Քրիստոսն է, որ գալիս է, փոխում է մեզ, գալիս է, որ կոշտը փխրում է, փափկեցնում է, ամեն, Քարոզիչը մտածում է իր պատճառով էր, որ Աստված եկել էր։ Հառաբանության թիմը մտածում է իրանց պատճառով էր, որ Աստված եկել էր։ Միգուցե ինչ-որ մեկը կամ ոմանք նստած մտածում են, այս իմ աղոթքն էր, որ Աստված եկել էր։ Գիտես, Աստված եկել էր, որովհետև ինքը խոստացել էր, որ կգա։ Աստված գալիս է, որովհետև ինքը հավատարիմ է, որովհետև իրան հաճելի է լինել այս ժողովքի մեջ։ Ամեն։ Բա ինչ ասեն մեկը, որ միգուցե երկար ժամանակ Աստծո հետ հանդիպում չի ունեցել, ընդհանրապես աղոթքել չի արել, կամ դատապարտությունների մեջը, բայց Աստված եկել է, միգուցե իրան ավելի շատ է եկել, քան թե ինձ ու քեզ, հա, որ վերապրի ու հասկանա, որ Աստված կենդանի է, դրա համար եկեք մեզ չվերագրենք, հա, մեզ չվերագրենք, ուղղակի մտնենք այդ ներկայության մեջ, այդ է փափագն է, որ իրակ, այս ներկայությունն է, որ իմ ու քո մեջ փափագը առաջացնում, որ ավելի ու ավելի, որ Տեր ես կուզեմ քեզ ճանաչեմ, մի համ, մի բան դու թողեցիր իմ մեջ, որը որ իմ մեջ փափագը առաջացնում, ավելի ու ավելի քեզ ճաշակել, ամեն, դրա համար սիրելիներս, հիասքանչը, Աստված մի բան, եթե ասում է, նա անում է, ամեն, թող մեր քրիստոնյությունը լինի կենդանի Քրիստոսի ներկայությունով, ամեն, այսօր մի խոսք ունեմ, որ կուզեմ կիսվեմ, լսել եք ունենք նաև հաղորդության սեղան պատրաստած, ու մենք իրար այդ հաղորդություն կընդունենք Տիրոջը մեր սրտերի մեջ, այսինքն այն որոշումը, որոշում կկայացնենք իրար ընդունելի մեր սրտերի մեջ, ամեն, որտև առանց դրա չկա, ընդունելություն Քրիստոսին, ուրեմն ընդունելություն Քրոջս եղբորս, ամեն, ու երբ որ անցած կիրակի օրը Հովիվ Վահեն խոսում էր Հովանես 15-րդ գլխից, ու ինքը կամաց-կամաց իջնում էր, ասում եմ, մի րոպե, բայց ես այն շարունակությունը ես արդեն ստացել եմ, պետք է խոսամ, ու ինքը լավ էր, կանգ առավ ինչ-որ բանի վրա, ով է հիշում ինչից էր խոսում Հովիվ Վահեն, պատվաստված որդի վրա, ամեն, այո շատ կարևոր, շատ հիմք, այսօրվա խոսքս վերնագրել եմ այսպես, ովքեր ենք և ինչու, նույն գլխից եմ խոսելու, նույն Հովանես Ավետարան 15-րդ գլուխ, ու այսօր թե մեծամասնությունը երևի թե մենք հենց Հովանեսում էլ կանցկացնենք, ուղղակի գիտես նորություն չեմ խոսալու, բայց կուզեմ, որ բոլորս մի հատ նորից թարմացնենք մեր մեջ, հիշենք ու գիտեք հասկանանք ամբողջ խորությամբ ու թող Աստված օգնի մեզ բացելու այդ հայտնությունը ստանալու համար, ամեն, որ փոխվի մեր պատկերացումները, եւ գրված այսպես Հովանես 15-ի 16-ում, դուք չէ, որ ինձ ընտրեցիք,
այլ ես ձեզ ընտրեցի, ով է համաձայն, ամեն, կարգավիճակա փոխվում, չէ, որ հասկանում ես, որ քեզ Աստված է ընտրել, ամեն, լավ ես, չես գում, որ հասկանում ես, որ Աստված է քեզ ընտրել, ամեն, ու ձեզ կարգեցի, որպեսի դու գնաք և պտխաբերեք, ու ձեր պտուղը մնա, որպեսի ինչ, որ իմ անունով խնդրեք հորից տածես, այս եմ պատվիրում ձեզ, որ սիրեք միմյանց։ Ամեն, այս ամեն ինչի մասին, որ ուզում եմ այսօր խոսեմ։ Աստծո խոսքն ասում է, Հիսուսն ասում է, կասես, բայց հով ճան, դա աշակերտներին էր ասում։ Միգուցե ինձ չէ, հենց 12-ին էր վերաբերվում, այն 70-ին էր վերաբերվում, որ ինձ որ Տերը ընտրել էր, որտև ինքը աշակերտներին ասում, ինչ գործ ունեմ ես, ինչ գործ ունի Տերը իմ հետ։ Գիտեք, նույն աշակերտներին, եթե որ կարդում ենք Մատթեոս Ավետարանի 28-րդ գլխում, այն վերջի տողերը մենք ասում ենք մեծ պատգամ, չէ՞, Հիսուս ասեց, ինձ տրված է ողջ իշխանությունը, ու ես ձեզ էլ ասում եմ, այսինքն ես ձեզ լիազորված լինելով հորից, ասում եմ գնացեք և ավետարանը տարածեք ամբողջ աշխարհով մեկ, հետո աշակերտներ պատրաստեցեք, և սովորացրեք նրանց այն ամենը պահել, ինչ որ ես ձեզ սովորեցրեցի։ Ու դուրս է գալիս այն ինչ որ Հիսուսը սովորեցրեց աշակերտներին, ասեց, դուք էլ սովորացրեք, դուք էլ գնացեք ասեք, որ ձեզ Աստված է ընտրել, ու ձեզ Աստված դրել է, այսինքն որոշել է, նախորոք ծրագիր ունի քո համար, որ դու պետք է պտուղ բերես, պտխաբերես, ամեն, դու պետք է հաջողակ լինես, մտածում էի գրեմ հաջողություն, հետո հիշեցի, որ Վասիլ եղբայրը հաջողության մասին խոսացել էր, որոշեցի վերնագիրը փոխեմ, ուրիշ դնեմ, ու իրականում, ովքեր ենք, մենք, և ինչու, ամեն, որպիսի ասում է, դուք պտուղ բերեք ու ձեր պտուղը մնայում լինի, Հովի Վահեն Սիմոնյանը խոսում էր, որ մենք պտխա տու պետք է լինենք, ու են ամեն պրոցեսներ, ինչ որ կատարվում էր, եթե հիշեք, այն ամեն պրոցեսները, որ կատարում էր այգեպանը խաղողի, վազի հետ, ճյուղերի հետ, նպատակը մեկներ, ամեն, ոչ թե ուղղակի ժամանակ անցկացներ, ոչ թե ուղղակի հավես ուներ, սա իր հոբիներ, ինքը պետք է մի բանով զբաղվեր, որ իր օրը ժամանակը անցներ, ոչ, նպատակներ, որ այդ վազը բերք տա, ամեն, պտուղ տա, որտև երբ որ պտուղները, սա էր ամեն աշխատանքի, նեղության, չարչարանքի նպատակը։ Ու Հիսուս ասում է, գիտեք, եկեք նայենք, ես ձեզ ընտրեցի։ Ինչ ասա նշանակում, որ գիտեք, մենք Աստծուց ենք կարգված, Աստված է մեզ ընտրել, թող քեզ չթվա, որ դու մի օր պատահական հանդիպեցիր Հիսուսին, դա պատահական էր, ուղղակի, ինչպես կարելի է գնալ մեկի տուն հյուր ու հանդիպել ինչ-որ մեկին, չէ, ասում ես, ինչպես ամուսնացակ, ասում ես, գիտես, ապագա կնոջս ես ինչ տեղը հանդիպեցի, ապագա ամուսնուս ես ինչ տեղը հանդիպեցի, մտա ու միանգամից հասկացա, որ ինքնա, պատահական չէր իմ ու Հիսուսի հանդիպումը, քո ու Հիսուսի հանդիպումը, նա վաղուց որոշել էր դա, նա որոշել էր և եկավ իրականացավ, մենք կարող ենք խոսել նաև ընդհանուր եկեղեցու մասին, և ասում է, և ես ձեզ ընտրեցի, ինչքան հիասթափության, մերժվածության մտքերը եկել քեզ վրա, ինչքան ես դու մտածել ու միգուցե անգամ մտածել ես, որ գիտես, միգուցե ես մեկին հարազատներից անգամ Աստծուն էլ պետք չեմ, չեմ ուզում, որ դու ձեռք բարձրացնես, բայց գիտես, կա Սատանա, կա թշնամի, կա չարախոսողը, կա դատապարտողը, որ գալիս է ու մեզ համոզելու, որ մենք անգամ Աստծուն էլ պետք չենք, մի գուցե ինչ-որ մեկից մերժվել ես, մի գուցե ինչ-որ մեկը քեզ նեղացրել է, բայց դա դեռ պատճառ չի, որ դու մտածես, որ Հիսուսն է քեզ մերժել, Հիսուսն է քեզ անտեսել, բայց ինչու եմ աղոթում, պատասխան չկա, բայց ինչի իր ներկայությունը ես վերջերս այդքան էլ լավ չեմ զգում, մի գուցե դրա պատասխանը հետո կանցնենք, բայց հասկացի, ասում է, ես ձեզ ընտրել եմ, ու ընտրությունը Աստծո, սա, գիտեք, սուտ չի կարա դուրս գա, այո, կան շատերը, որ ասում է,
կանչեցի, բայց չընտրվեցին։ Ուզեցի, հրավիրեցի, բայց նրանք չարձագանքեցին։ Ես ու դու էլ կարող ենք այսօր հրաժարվել Հիսուսից։ Ես ու դու էլ կարող ենք այսօր փոխել մեր ճանապարհները։ Բայց չէ, մենք որոշել ենք պահենք այդ ընտրությունը։ Մենք որոշել ենք այդ ընտրությունը հաստատ անենք։ Ամեն։ Մենք որոշել ենք այն կոչումը ամուր պահենք, ինչի համար որ Հիսուսը կանչել է։ Ու նա ընտրեց եւ նա չսխալվեց։ Ու հաջորդ քայլ ասում է, ես ձեզ դրեցի։ Այսինքն որոշեցի, ես քո համար ծրագիր ունեմ, ես քո համար հանձնարարություն ունեմ, ես քո համար առաջադրանք ունեմ, ես քո համար կամք ունեմ։ Ամեն։ Միթե քեզ չի հետաքրքրում։ Բայց գիտես, երբ որ քրիստոնյաները ուշադրություն չեն դարձնում սրա վրա, իրանք մտածում են, դե սա պատահական էր, սա դե լավ է, դե Քրիստոսին հավալը տալը լավ է, երկինք է գնալ, երկինքը գնամ, Քրիստոսին ունենալը լավ է։ Ինձ լավ եմ զգում, երբ որ ներկայությունն է գալիս, այնքան խաղաղություն է գալիս, բայց չէ, դա միայն դա չի։ Եվ Հիսուսն ասում է, որպեսզի դու պտուղ ունենաս, որպեսզի քո կյանքի մեջ փոփոխություն գա եւ քո կյանքի միջոցով փոփոխություն գա։ Ամեն։ Երբ որ մենք մի քիչ հասունանանք կամ ավելի լրջանանք, կհասկանանք, որ այս ընտրությունը հատուկ նպատակով է, ու մենք մեր կյանքը թույլ չենք տա, որ անցնի ուղակի աննպատակ, թույլ չենք տա, որ մեր օրերը ինչ-որ բաներ գողանան մեզանից, մեր ժամանակը վատնենք սխալ բաների վրա, որովհետև եթե Տերը ասում է, դու պետք է պտուղ ունենաս, նա գալու է պտղի հետևից, նա գալու է, այս երկու խոսքերի մեջ ամեն ինչ կա, ես քեզ ընտրեցի և որոշեցի։ Եթե մեկը ինձ քեզ ընտրել է ու որոշել է, միթե նա ամեն անհրաժեշտ բաները մեզ չի տա, հա՞, միթե նա չի տա օծությունը, միթե նա չի տա այդ իմաստությունը, միթե նա քեզ ու ինձ չի պաշտպանի վտանգներից, նեղություններից, դժվարություններից։ Անգամ վերջում, երբ որ նայում ենք, ասում է, որպեսզի դուք շատ պտուղ ունենաք և ձեր պտուղը մնայուն լինի, կարելի է մի քիչ սենց վերև ներքև անենք այս խոսքերի մեջ, և այն ինչ որ ունենաք, նա մնայուն լինի, հավիտենական արժեքներ լինեն։ Գիտես, այսօր մենք տարբեր տեսակի բաներին կարող ենք անունը դնել պտուղ, որ եղավ, որ ստացանք, որ իրականացնեցինք, բայց ինչքան նա հավիտենական, ինչքան նա մնայուն։ Իհարկե կասես, հովի ջան, դրանք մարդկանց հոգիներն են փրկված, իհարկե դրանից թանկ բան չկա, բայց միայն ոչ մարդկանց հոգիները, այլ պտուղներ են ամեն ինչ, որ մենք պետք է ստանանք Աստծուց, ու մենք պետք է արտադրենք, դրանք պետք է լինեն հավիտենական։ Համաձայն ես, մնայում, այսինքն որ չլինի գամ ու հանկարծ, հասկանում եք, Տերը ասում է մի առակի մեջ, ասում է, եւ եկան ու տեսան դաշտը ցանված է, որումներն ու հասկերը արտակնապես չէին տարբերում, բայց հասկերը մնայուն էին, այսինքն նրանց մեջ կար ինչ-որ բան, իսկական ծորենի, բայց որոմները փուջ էին։ Միթե դուք ուզես կամ ես աշխատենք, որ հետո մի բան ստուգենք, տեսնենք փուջը, մի բան անենք ու մեր կյանքը անցնի, հետո մենք տեսնենք փուջը, դա դատարկ էր։ Հիսուս ասում է, ինչու եք աշխարհի հոգսերով զբաղվում, այսինքն ինչի ես անհանգստանում վաղվա օրվա համար, ու գիտես, մեր համար սա մի քիչ անհասկանալի է, Տեր, բա ինչպես չհանգստանամ, բա ինչպես չմտածեմ, վաղվա օրը ինձանից ինչ-որ բան է պահանջում, վաղվա խնդիրը ինձանից ինչ-որ բան է պահանջում, այն էլ այնպես է պահանջում, կոկորդիս է սխմում, որ դե շուտ արա։ Բայց Հիսուս ասում է, լսեք, ես քեզ դրել եմ, ես քեզ նշանակել եմ, ես քեզ օրհնել եմ, Աստված ասում է, ես քո համար հոգ եմ տանում։ Եկեք մտածենք Աստծո տեսանկյունից, հա, խնդրում եմ, եկեք Աստծո տեսանկյունից մտածենք, ոչ թե որ մեր մարդկային, ես սրա կարիքն ունեմ, ես սրա կարիքն ունեմ, ես սրա կարիքն ունեմ, մենք Աստծո դեսպաններն ենք երկրի վրա, ով է համաձայն, հա,
Եվ որ ասում է գնաք, աշակերտներին էլ ասեց, գնացեք եւ Աստծո արքայությունը տարածեք։ Գնացեք եւ ասեք, մոտեցել է ձեզ Աստծո արքայությունը։ Գնացեք երկնքի թագավորի մասին պատմեք։ Գնացեք ասեք, որ սա իրականություն է։ Եվ ովքեր որ հավատան կփրկվեն։ Ամեն։ Եվ ցույց տվեք արքայության արքային։ Այնինչ որ մենք պետքա պատուղ ունենանք, այնինչով որ մենք պետքա լծվենք, դա մեր կյանքի փոփոխությունը պետքա լինի։ Առաջի հերթին։ Գիտես, հեշտ է կոչվել քրիստոնյա առանց Քրիստոսի։ Հեշտ է Քրիստոսին ներկայացնել, բայց չունենալով Քրիստոսին։ Միթե դա ազդեցություն կբերի մարդկանց կյանքերի վրա։ Գիտես, ես քրիստոնյա եմ, բայց տալիս եմ մարդուն աշխարհին։ Ներկայացնում եմ աշխարհը։ Եթե ես քրիստոնյա եմ, ուրեմն ես պետք է ինքս Քրիստոսով լինեմ, Քրիստոսի մեջ լինեմ, Քրիստոսի մեջ լինի, որպեսզի երբ որ ես մեկին Քրիստոսի մասին պատմեմ, նա Քրիստոսին էլ տեսնի իմ մեջ։ Համաձայն ես։ Ինչ քրիստոնյություն, եթե Քրիստոսը չկա մեջը։ Ինչ պատուղի մասին է։ Ինչ պատուղի մասին է։ Գնացեք պատուղ բերեք։ Գիտես, կարելի է գնալ մարդկանց հոգնածնել։ Կարելի է գնալ մարդկանց վախեցնել։ Այդ չափ աշխարհից դժոխ կգնաս։ Կասես, բայց ճշմարտություն չի։ Չէ, կեսնա։ Ասա, որ Աստված սիրում է։ Ամեն։ Ու չի ուզում, որ դու դժոխ գնաս։ Ու բայց ցույց տուր Աստծո սերը։ Բայց մեզ պետք է դեռ լծվել այդ Աստծո սիրով։ Մեզ պետք է վերաբերել այդ Աստծո սերը։ Մեզ պետք է զատել այն ժամանակավորը, փուճը, ունայնը հավիտենականից ու աշխատել հավիտենականի համար, լծվել հավիտենականով, Կողոսացիների 3-րդ գլխում ասում է, եթե դու Քրիստոսի հետ եք, Քրիստոսի մեջ եք, կամ քանի որ Քրիստոսի հետ եք, ուրեմն վերինները փնտրեք։ Իսկ ինչ կա վերևում։ Ինչ կա վերևում։ Մենք մի ժողովրդական ասացված ունենք, չէ՞, ասում է, վերևը ինչ է կամեցե, որ ներքևը չընդունի։ Ու ամեն բան գցելով, իբր մեր ձեռը ինչ կա։ Այսօր մեր ձեռը շատ բան կա տրված, որպես տիրոջ եկեղեցի, վերևի ողջ հարստությունը, զորությունը, ներկայությունը, աջակցությունը, որովհետև ասում է, ես ձեզ ընտրեցի ու դրեցի, սա նշանակում է գործողություն, ոչ թե պասիվ կյանք։ Ոչ թե այս կյանքի մարտահրավերները աշխարհի գալիս են ու մենք դրված չենք, մենք նստած ենք դիմակայելու։ Ոչ, գնալ նշանակում է ճեղքելով առաջ գնալ, հաղթահարելով առաջ գնալ։ Եկեք այսօր փոխենք մենք աստվածապաշտությունը ու ոչ թե խոսանք իրար հետ, որ գիտես, ես այս ինչերով եմ անցնում, գիտես, ես ինչ նեղությունով, ես ինչ, հետո վկայենք, փառք Տիրոջը Տերը օգնեց, Տերը օգնում է։ Բայց եկեք վկայենք Տիրոջով ինչ արեցինք, ինչեր ճեղկեցինք, ինչքան առյուծների բերան խցկեցինք, ինչքան կարողացանք մարդկանց կյանքեր փոխել, ազդել, աշակերտել, համբերատարությամբ, այո, միգուցե ծածուկ տեղերում արցունքներով, ինչի՞ չէ, ծոմերով, համբերություններով, բայց սա չենք խոսում սրա մասին, այլ խոսում ենք ինչքան մարդ կարողացավ նմանվել Քրիստոսին, ինչքան ընտանիքներ, որ բաժանված էին կամ այդ եզրին էին, Քրիստոսը մութ գործեց նրանց կյանքերի մեջ, ու նրանք այսօր երջանիկ են։ Ինչքան երեխեք խուսափեցին այդ ворփությունից։ Ամեն։ Ինչքան մերժվածներ կամ հիվանդներ, ցավագարներ առողջացան, որովհետև Տերը տվեց ինձ։ Երբ որ ես հասկանում եմ, ես դեսպան եմ, падգամավոր եմ Աստծո անունից երկրի վրա, ես պատգամավորություն եմ անում։ Պատկերացրեք մի երկրի դեսպան, գնում է մի ուրիշ երկիր, ինչ անելու։ Տվյալ երկրի անունից ներկայացուցիչ լինելու, տվյալ երկրի շահերը պաշտպանելու, չէ՞, ու գործելու տվյալ երկրի ղեկավարի անունից լիազորված լինելու։ Ամենավառ օրինակն է այսօր։ Ամեն։ Ով է նրա թիկունքին կանգնած։ Իր պետությունը, իր երկիրը, իր նախագահը, իր թագավորը։ Ամեն։ Ամեն։ Երբ
Սա շատ կարևոր հարց է։ Երբ որ նա գործում է իր թագավորի, իր երկրի համեմատ, առաջադրանքի համեմատ, ամեն, որ դու իմ շահերը պետք է ներկայացնես, որ դու իմ մասին պետք է ծանոթացնես այդ երկրի մեջ, դու պետք է ճիշտ գործարքներ կապես այդ երկրի մեջ, ամեն, դու մեր երկրի անունը, պատիվը պետք է բարձր պահես այդտեղ, ծանոթա, կարելի է համեմատել, ու ինչ չի անի այդ երկիրը, այդ նման դեսպանի համար, գիտեք ստեղ գրված է, որպիսի, ինչ որ իմ անունով խնդրեք հորից տա ձեզ, շատ ժամանակ կամ երբեմն, քրիստոնյաներս, Ես ամեն ինչը դնում ենք մի կողմ, մենակ են ամենակարևոր մեզ այդ պահին, բառն ենք անում, ինչ որ խնդրեք հորից կտա ձեզ, ու չի տալիս։ Կա աղոտք, որ չի պատասխանվել։ Լավ, դե մի տենց համեստություն արեք, ենքան, բայց հարց է, Աստված սուտ խոսան չի, մենք չենք կարող Աստծո վրա գցել, մենք գիտեք ինչ ենք անում, դե երևի ժամանակը չի, հետո մի քիչ երևի, ով որ ավելի շատ է անկեղծ, ասում է, դե հավատքս երևի տկարացած է, ու փորձում ենք, մի ձևի չգիտեմ, բայց սրտներիս խորքում մենք ենքան ուզում ենք, որ ես խոսքը կատարվի, սա առանձնացված չի ես իմաստից, ես կոնտեքստից առանձնացված խոսքեր չեն, գրմայի, եթե դու, երբ որ հասկանում ես, որ ես եմ քեզ ընտրել, ու ես քեզ երկնքի ողջ լիությունով, այսինքն ես ինքս եմ քեզ տվել, ու ես քեզ դրել եմ, հատուկ նշանակել եմ, հանձնարարություն եմ տվել, առաջադրանք եմ տվել, կարելի է հրամանել ասել, հասուններին կարելի է հրաման ասել, այո, որտև հասունները ասում են, Տեր, ինչ որ հրամայես կանեմ, միգուցե երբ որ մանուկ ենք, նա մի քիչ ինչ-որ խաղերով կամ համոզելով մեզ, որ սա լավ կլինի, շահագրգռելով, ասում է, որպիսի ինչ-որ խնդրեք, ես ուզում եմ դու նենց պտուղ բերես, ես ուզում եմ դու այդ արքայության դեսպանը լինես, ու հանկարծ ինչ-որ քո բերանից դուրս գա, ես կատարելու եմ, որտև դու իմն ես, իմ ուղարկածն ես, իմ նշանակածն ես, իմ ծրագրերի համար, տարբերությունը հասկացանք, իհարկե հասկացանք, բայց ես նշանակված լինելով դեսպան, լավ ես չէ, պատկերացրեք Միացյալ Նահանգների դեսպանը, մեկը տեսնում ես տաքսի ակշում, Երևանում, օրինակ, ուղղակի, ես ինչ ես անում, Ֆրենկ, how are you, հա էլ իբր սովորել եմ, Ֆրենկը ասում է, դե ինչ անեմ ասում է, ճիշտ է, ուղարկված է ի դեսպան, բայց դե մի ձևի պետք է ընտանիքս պահեմ, թե չէ, բայց դե մի կերպ պետք է հոգսերս հոգամ, թե չէ, ու հասկանում ես տարօրինակը, չէ, տարօրինակ չի, տարօրինակը, սիրելի եղբայրներ, եթե տաքսու վարորդներ եք, կապ չունի, մի խառնեք, եթե աշխատում ես աշխատի, եթե Տերը կասի էլ, մի արա այդ վարորդությունը, մի արա, կամ կապ չունի վարորդության հետ, կարելի է ուրիշ աշխատանքի մասին խոսել, գնացել է շինարարության, լսեի, բայց քեզ ուրիշ նպատակով են ուղարկել, քեզ ուրիշ հանձնարարություն են տվել, թանկագին, քո երկիրը քեզ լիազորել է, որ դու գնաս, այդ երկրի անունից ներկայանաս, որ դու գնաս ու այս ծրագրերը, որ քո առջև դրված է, որ դու դրանք պետք է իրականացնես, իսկ ինչու՞մ նա հարցը, ինչի քո երկիրը քեզ չի մատակարարում, ինչու քո երկիրը քո թիկունքին չի, քեզ չի ապահովում, ու Ֆրենկը անկեղծանում ու ասում է, ինչ է ասում, ասում է ճիշտ ասած, ինչի իրանց ասածը պտի անեմ, ես է ցանկություններ ունեմ, ես ինչ ուզենամ կանեմ, ինչի ես մարդ չեմ, ես այսքան կրթվել եմ, այսքան հաստատություններ եմ բարձրագույն ավարտել, բարձրագույն դիվանագիտական չգիտեմ, դպրոցները, ճեմարանները գիտեմ, ես իրավունք չունեմ որոշելու ես ինչ անեմ, արի ու տես, որ չունես, եթե դու երկրի դեսպանն ես,
դու երկրի հանձնարարությունը պետք է իրականացնես։ Համաձայն եք, թե չէ։ Դրա համար այսօր քո երկիրը քեզ չի մատակար։ Մենք տեսել ենք դեսպանների։ Մենք տեսել ենք դեսպանների, երբ որ իրանք իրանց խոսքերի մեջ ավելորդություն են թույլ տվել։ Լսած կլինեք։ Այդ երկիրը իր դեսպանին հետականչել։ Հետականչել։ Լիազորությունը հետավերցրել։ Ամեն։ Գիտես, ես ուզում եմ մենք համեմատական տանենք։ Ինչի համար է Հիսուս այսօր եկեղեցին կանչել։ Ինչի համար է այսօր եկեղեցին դրել, կամ ինչու ենք մենք ուզում, որ եկեղեցին ավելի օծի այսօր Հիսուսը, ավելի զորությունով, ներկայությունով, փառքով եւ ամեն ինչով։ Ինչու։ Եվ նա խոստացել է, որպեսզի ինչ անենք, որպեսզի մենք նրա մասին, այսինքն նրանով լցվենք եւ նրա մասին վկայենք, որպեսզի գնանք ու պտուղ բերենք, որպեսզի իր արքայության շահերը տարածենք, որ իր արքայությունը տարածվի այս երկրով մեկ, որ իր ծրագրերը տարածվեն այս երկրով մեկ, որ լույսը գա ու խավարը հետ կհանջի, ամեն, որ խավարում նստած ժողովուրդը լույս տեսնի, բայց մենք որոշում ենք, ենթադրենք, եկեղեցին որոշումը, դու ինչ պարտադիրը, ինչ կարևորը, Հիսուսին ունեմ, հերիքա էլի, ես գնում եմ երկին, կարևորը, հերիքա, կամ մարդիկ կան ընդհանրապես մոռանում են Հիսուսին, ու մտածում են իրանց ծրագրերի, այո, եստեղ միգուցե ես թողել եմ այն առաջադրանքը, որ տվել է ինձ Հիսուսը, դրա համար իմ աղոթքները չեն պատասխանում, բայց այստեղ մենք տեսնում ենք տիրոջ, ասում են լսեք, ու շահագրգռված, որպիսի, ինչ որ խնդրես, ինչու խնդրես, որպիսի այդ ծրագիրը իրականացնես, իսկ ինչա մեզ պետք է ծրագիրը իրականացնելու ժամանակ, ինչա պետք, ամեն ինչ, ինչ ասես, չէ, պատկերացրը մի ծրագիր ես ուզում իրականացնես, ինչի համար, որ Աստված քեզ դրել է, եկեղեցին ինչ է անում, ավետարանն է քարոզում, աշակերտներն է բարձրացնում, կիրակնորյա դպրոց ունի, երիտասարդական ունի, գտության ծառայություն ունի, չէ, տարբեր բաներ, որոնք որ Աստծո արքայությունն են տարածում, ու պատկերացնում ես, մենք այս գործի մեջ ենք, այսինքն Աստծո ուզածն ենք իրականացնում, ու Աստված ասում է, դե ոնց ուզում եք արեք, դուք հավատում եք, դե ոնց, ինչը լավ, ասում է, ինչը կուզեք, չէ, նա շահագրգռված է, անգամ ես հավատում եմ, որ անգամ մենք չենք էլ հասցնի, մտածենք, վայ ֆինանսները վերջանում է, կգան այդ ֆինանսները, վայ չենք հասցնի, մտածենք, բա ինչ պետք անենք, ես մարդիկ իրանց տները կբացեն, մարդիկ իրանց սրտերը կբացեն, ամեն, ինչ որ ուզեք, ինչի համար ուզեմ, մարդիկ կան, եթե դու չես հանդիպել, ես հանդիպել եմ, Աստուծո խոսք, գործ են ուզում, աշխատանք են ուզում, լավա թե վատ, լավա, ու դու իրանց չես տեսնում էլ կիրակի օրերը, հիմա լավ էր թե վատ, բա ինչ սոված մնար, չէ, ուղղակի Աստուծոն պետք էր Աստուծուն տալ, Աստուծուն ժամանակ տալ էր պետք, որովհետև վաղը գիտես, այդ գործը ունենալով, ինքը կործրեց Աստծուն, հիմա Տեր, դու ինչ կտաս մեզ, ու այս խոսքերի տակ, եկեք բացենք, այն ինչի համար, որ ես քեզ ուղարկել եմ, դրել եմ, օծել եմ, ինչի կարիք, որ ունենաս, դու համարձակ կարող ես խնդրելու, ես քեզ կտամ, եթե դու դա ես իրականացնում, այո, դրա մեջ քո կարիքներն էլ ամտնում, դրա մեջ քո երեխեքն էլ են, դրա մեջ քո քո այս երկրային կյանքն էլ ամտնում, ապահովությունը, բայց ոչ թե, որ մենք առավոտից իրիկուն մենակ իմ սրա, նրա, այս ունեցածի, այս սրա մասին ենք մտածում, այ որ այս հարցս լուծվի, ես էլ կարիք չունեմ, ես ավելի զորավոր կծառայեմ Աստծուն, ծառայի Աստծուն, որովհետև դու դրա համար ես դրված եկեղեցի, ու Աստված բոլոր կարիքները դել կլրացնի, ամեն։
Այո, Պողոս ասում է, ես գիտեմ նեղություն քաշել, գիտեմ չքավորություն, գիտեմ առատություն, բայց ամեն տեղ տեսնում եմ զորացնող Տիրոջ ձեռքը, ով որ ինձ զորացնում ա ու առաջ ա տանում։ Ամեն։ Ես ու դու էլ կարող ենք ասել, նեղություններ էլ ունեմ, անցնում եմ, դժվարությունների էլ, ուրախությունի, ձերպես, հիասքանչ ընկերներ էլ ունեմ, ծառայակիցներ էլ ունեմ, բայց ամեն բանի մեջ տեսնում եմ Տիրոջ շնորհառած ձեռքը, որ միշտ զորացնում է, ամեն, դրա համար մի ինկճվի, դրա համար մի տխրի, մի դժվարացի դժվարությունների ժամանակ, այլ հասկացի, Տերն ա քեզ ուղարկել, ու Տերը չի ուղարկել, գնա տեսնենք ինչ կստացվի, մենք ենք մտածում, տեսնեմ կստացվի թե չէ, եթե մի բանի համար Տերը ուղարկել է, ուրեմն կստացվի, ամեն, եթե եկեղեցին դրված այս տարածաշրջանում ավետարանը քարոզելու, ուրեմն կստացվի, մարդկանց փրկության բերել, ուրեմն կստացվի, հասնելու շատ երեխեքի, հասնելու շատ կոտրված ընտանիքների, ուրեմն կհաջողվի, ամեն, հավատում ես, բայց միթե նա կարող է քեզ անտես անել, բայց միթե դու կվրիպես իր հայացքից, երբեք, ես մտածում եմ, դու ավելի շատ կլինես իրա ուշադրության կենտրոնում, ես մտածում եմ, նա ավելի շատ կսկսի հոգ տանել քեզ, ամեն, Աստվածաշունչն է ասում, ձեր բոլոր հոգսը նրա վրա գցեք, որովհետև նա հոգ անում ձեր համար, բայց հաջորդը ինչ է ասում, բայց դուք, լսի, մի հոգսով տարապեք, դուք ձեր հոգսերը վստահեք Աստծուն, որտև նա ձեզ ուղարկել է, պտուղ բերելու, նա ուղարկել է իրա ծրագրերը իրականացնելու, նա ինքն ա կանչել, որ դու իրանով լցվես, դու իրան ցույց տաս, թող նա կհոգա քո համար, մենք պետք ա սովորենք, մենք պետք ա սովորենք, որ երկինքը մատակարարի, երկինքը չի մատակարարի մեզ, եթե մենք երկնքի գործը չենք իրականացնում, դա պայմանը, իրականում դա պայմանը, երկինքը չի մատակարարի մի բան, որ նա չի պատվիրել մեզ, համաձայնեք թե չէ, չէ, ես զորով ծոմով հետ կբերեմ, եթե երկնքի գործն է, այո, ծոմով էլ, աղոտքներով էլ, հավատքով էլ, մենք կարող ենք ստանալ, բայց մի բան, եթե երկնքից պատվիրած չի, եկեք իզուր ժամանակ չծախսենք, մենք շատ լավ գիտենք երկրորդ օրինաց 28-րդ գլուխը, չէ, եթե քո Տեր Աստծուն պատվիրանները պահես, կատարես, եւ այլն, եւ այլն, եւ այլն, այնտեղ լիքը լավ բաներ, ասում է, եւ այս օրնությունները ինչ կլինեն, օրնությունների մեջ կլողաս, ու կմորանաս, ուր է իր գնում, ինչի համար է իր կանչված, ոչ, ասում այս օրնությունները կգան քո վրա ու կհասնեն, ինչ ա նշանակում կհասնեն, չի ասում դու կդիմավորես իրանց, ընդառաջ գնա նրանց, հակառակը մենք կարդում ենք, ասում այս, եթե մեկը ընկել է հարստության հետևից ու գնում է դրա հետևից, որ բռնի, նա ասում է իրեն թռչունի պես կսարքի և կթռնի ու հեռու կգնա, այսինքն անիմաստ բանի հետևից մի գնա, ես ուրիշ օրենք եմ դրել, դու գնա Տիրոջ հետևից, դու գնա Տիրոջ գործերի մեջ, Տիրոջ հրամաններով օրհնությունները կգան, քեզ կհասնեն, ամեն, ու եթե մենք թակ կենանք, ու եթե մենք մեր հոգսերի մեջ խորասուզվենք, հասկանում եք, Տիրոջ գործերը չի գործվի. Ո՞վ է համաձայն. Մնայուն պտուղի մասին ենք խոսում. Ամեն. Եկեք կարդանք 15-րդի 10-րդ խոսքը. Եթե իմ պատվիրանները պահեք, կմնաք իմ սիրո մեջ, ինչպես ես իմ հոր պատվիրանները պահեցի և նրա սիրո մեջ եմ մնում, ինչն ա մեզ պահում Աստծո ազդեցության տակ, կամ Աստծո ազդեցությունը մեզ վրա, երբ որ մենք նրա պատվիրաններով ենք ապրում, երբ որ մենք նրա գործերի մեջ ենք, երբ որ մենք նրա մեջ ենք, նրա ծրագրերի մեջ ենք,
Amen. Ասում է, ես էլ իմ հոր պատվիրանները պահեցի և իրա սիրո մեջ եմ։ Ինչպես կարող ենք մեկնաբանել, իրա սիրո մեջ եմ։ Իրա մատակարարումը կա իմ կյանքի մեջ, իրա ներկայությունը կա, իրա հոգատարությունը կա, իրա աջակցությունը կա, ամեն, իր մխիթարությունը կա, իր զորությունը կա իմ կյանքի մեջ։ Համաձայն եք, դժվարությունների մեջ էլ միևնույնա տիրոջ բազուկը կա իմ կյանքի մեջ, թշնամու հետ պատերազմի մեջ տիրոջ սուրը կա իմ կյանքի մեջ, ասում է Հիսուսը, որտև ես հոր մեջ եմ, որտև ես նրա պատվիրանները պահեցի և ասում է, նրա սիրո մեջ եմ մնում, ես նրանից դուրս չեմ գալիս, և նրա մատակարարումը իմ կյանքումը, և նրա աջակցությունը իմ կյանքումը, և մենք տեսնում ենք, երբ որ ինչ-որ մի երկրում խառը իրավիճակները, վտանգներ ու դժվարությունները, տվյալ երկիրը իր քաղաքացիներին, իր դեսպաններին միանգամից սկսում է ապահովությամբ, չէ, բերել ապահովության մեջ, կամ ուր են տանում, հետ են տանում, հետ են կանչում։ Դիտես մի ժամանակահատված նման մեզ հետ էլ ապատահելու, որ Տերը իրա եկեղեցին գալու է տանի, ապահովության մեջ բնակեցնելու, իրա ներկայության մեջ, որ մենք այս երկրի են վտանգների, են տառապանքների, են չարիքի, ինչ որ գալու է երկրի վրա, դրա մեջ չլինենք։ Միթե դա չի խոսում տիրոջ հոգատարության մասին, սիրելիներ, հա՞, իսկ մենք ինչ-որ մի բան աղոթելով չենք ստանում ու նեղանում ենք տիրոջից, իհարկե մենք չէ, այն ուրիշ քրիստոնյաները, նեղվում ենք, փորձում ենք մանիպուլյացնել տիրոջը, ու դուրս է գալիս, որ ոչ թե ինքը մեզ ընտրեց, այլ մենք իրան ընտրեցինք, մենք իրան ընտրեցինք, էսի ուրիշ ավետարանը, ու մենք իրան պարտադրելու ենք, որ ինչ որ ուզենք անի մեզ, սա արդեն Պուշկինի միգուցե Ոսկե ձկնիկ հեքիաթն է, որ մենք խառնել ենք։ Խնդրում եմ, եկեք ես և ամեն մեկս մեր հերթին մի հատ ուսումնասիրենք մեր կյանքը, մեր մոտեցումը Աստծուն։ Մենք վառ օրինակ ունենք Պողոս առաքյալին, ասեց, ով ես դու, Տեր, որտև տեսավ մեկին, տեսավ մեկին ու զգաց, որ ինչ-որ մեկի զորավորի առաջ է կանգնել, ոչ թե կանգնել անգամ ծունկի է անգել, երեսնի վայր, ով ես ու ինչ ես ուզում, որ ես անեմ, մեր հաջողություն ես խոսքերի մեջ են, ով ես Տեր, ով ես Հիսուս, ես ուզում եմ քեզ ավելի ճանաչեմ, ով ես Հիսուս, ինչպիսին ես, ես ուզում եմ քեզ ճանաչեմ, ինչ ես ուզում, որ ես անեմ, չէ Հիսուս, ես ուզում եմ, որ այսենց անեմ, չէ Հիսուս, չէ, ես այսենց եմ ուզում անեմ, չէ, ես ուզում եմ անեմ այն, ինչ որ դու ուզում ես, որ ես անեմ, ամեն, վերջերս մի ծառայություն էի նայում, ու մի եղբայր շատ լավ, հավեսով, կրակոտ, ինչ եմ ասում կրակոտ, որտև մենք միշտ արտաքինով ենք չափում, եվ որ մեկը էմոցիոնալ է, եվ որ մեկը շարժվում է, մեկը չգիտեմ, ու սենց մի հատ միտք եկավ, այստես իշ լավ ա քարոզում, դու լավ չես քարոզում, չգիտեմ որտեղից եկավ, մի գուցե իմ միջի թաքնված թերարժեքության, ինչ-որ չգիտեմ, այսենց բաներ էր դուրս գալիս, կամ մի գուցե սատանան էր բերում, որ համեմատություն անեին, ու որ հետո ես ասի, տես դու իրան ես ոնց ես սոցե, ինձ իսենց լավ չես սոցե, կրակոտ խոսում էր սենց շարժումով, բանով սենց, ասի, բայց խի ես սենց չեմ անում, հետո մի հատ հարց եկավ, բայց ինչու ես տենց պետք անեմ, բայց ինչու ես այդպես պետք անեմ, Տերը նրան կամ նա իր խառնվածքով այդպիսինը, և Տերը իրան այդպես է օգտագործում, ես այդպիսին չեմ միգուցե, ուրիշ ձևա Տեր ինձ օգտագործում, ամեն, բայց Տերը ասում է, ես քեզ կանչել եմ հենց դու լինելու համար, լավ զգա, բայց ոնց որ ինք ինձ ավելի է դուր գալի, բայց դու ավելի ես Աստծուն դուր գալի հենց որպես դու, ինքը ավելի Աստծուն դուր գալի որպես հենց ինքը,
Ամեն։ Եկեք առաջի հերթին մեզ վաճ չզգանք, երկրորդն էլ իրար չքննադատենք։ Դու ես, ում որ Աստված է ընտրել։ Դու ես, որ Աստված հենց օծել է, հենց դու, որ կարող ես իրականացնես իր ծրագիրը, որ կարող ես պտուղ բերես։ Կարող ես պտուղ բերես։ Բայց այս ամենը դժվար տեղերը հենց ինձ են, որովհետև դու կարող ես այդ դժվար տեղերում բերել, հաղթահարել, իրականացնել, ամեն, ու փառավորել Հիսուսին։ Հիսուսը 17-րդ գլխի մեջ նույն ավետարանի 4-րդ խոսք գրված է այսպես. Հայր, ես քեզ երկրի վրա փառավորեցի։ Ինչպես, կատարեցի այն գործը, որ ինձ տվեցիր, որ անեմ։ Ով ազում Աստուն փառավորի։ Ով ազում Աստուն փառավորի։ Որ Աստված փառավորվի իրականում, ու դա ծածուկ չի լինի, հաստատ գիտեք, չէ՞։ Երբ որ Աբելը հաճելի զոհ բերեց Աստծուն, գրված է, որ վկայվեց, որ այդ զոհը իրան հաճելի էր։ Աստծուց վկայություն ստացավ, Աստծուն դուր եկավ։ Երբ որ Աստծուն դուր եկավ, Աբելը հասկացավ, որ Աստծուն դուր է եկել։ Ու կարելի է երկրորդն էլ ավելի լավ անել, կարելի է երրորդն էլ անել, կարելի է համագործակցել իրար հետ։ Ինչքան լավ եմ ես ինձ զգում, Տեր, երբ որ իմ պատճառով դու ես քեզ լավ զգում։ Ու Հիսուս ասում է, Տեր, ես քեզ երկրի վրա փառավորեցի, կատարեցի այն գործը, որ ինձ տվեցիր, որ անեմ, իսկ հիմա, Հայր, դու ինձ փառավորի։ Դուք մտածում եք, Տերը չի փառավորում, չի ուզում փառավորի այդ մարդ, վայ, փառք անունը մի տվեք։ Փառքը վատ բան չի։ Փառքը Աստծո կնիքը կամ Աստծո, ոնց ասեմ, երբ որ Աստված է քեզ ի ցույց դնում, երբ որ քո մասին Աստված է խոսում, երբ որ Աստված է վկայում քո մասին, Աստված փառավորում է քեզ։ Գրված է, ինձ փառավորողներին կփառավորեմ, ու պետք չի վախենալ, ուղղակի պետք չի հպարտանալ, հասկանալ, որ սա տիրոջ գործն է, դու արել ես իր գործը, ու ինքը քեզ իրականում հարգում ու պատվում է, որ բոլորը տեսնեն ու իրանք էլ սկսեն անելու են գործը, քո գործը չէ, այն գործը, որ իրանց Աստված է դրել։ Հա, լինի դա երևացող, թե չերևացող, բայց Աստված խոստանում է ամեն չերևացողը Երևան հանի, ամեն լույսի մեջ հանի։ Ասում է, քո անունը, Հայր, հայտնեցի այն մարդկանց, որոնց ինձ տվեցիր այս աշխարից։ Նրանք քոնն էին ու ինձ տվեցիր նրանց, և քո խոսքը պահեցին։ Հիմա նրանք գիտեն, որ այն ամեն ինչ ինձ տվեցիր, քեզանից է, որտև այն խոսքը, որ ինձ տվեցիր, ես նրանց տվեցի, նրանք այն ընդունեցին, ճանաչեցին, որ իրապես ես քեզանից ելա և հավատացի։ Սա մեզ էլ ա վերաբերվում։ Տեր, այն ինչ որ ինձ ասեցիր, ես գնացի այն մարդկանց ասեցի, որոնց որ քոնն էին, որ տվեցիր մի կարճ ժամանակով ինձ, որոնց վրա որ դու ինձ տվեցիր պատասխանատվություն, ու ես երբ որ գնացի, կիսվեցի այդ խոսքով, նրանք հավատացին, որ ես քեզանից եմ ուղարկված։ Այս ա պետք, որ երբ որ մենք կգործենք, որ աշխարը հասկանա, որ եկեղեցին Աստծուց է ուղարկված, որտեղ մենք անում ենք այն, ինչի համար որ Աստված ուղարկելա։ Ամեն։ Չէ, որ սա վկայություն է, սա ուժեղ ազդեցություն է, սրանք են մարդիկ են, որոնք որ տիրոջ անունով են եկել։ Մեկ եկավ, ասեց, վարդապետ, գիտենք, որ դու Աստծուց ես եկել։ Վարդապետ, գիտենք, որ դու Աստծուց ես եկած, որտեվ չնարավոր չի գործել են գործերը մեկին, ով Աստծուց չի եկել։ Գիտես, մենք ուզում ենք Աստծու անունը տանենք, ներկայացնենք գործերով, խոսքերով, մեր կյանքով, բայց եկեք հասկանանք, եթե մենք չմնանք տիրոջ մեջ, սա մի օրինակ է, որ մենք այսօր ընդունելու ենք այս հաղորդությունը, որ ասենք, Տեր, ես քո մեջ եմ, դու իմ մեջ, բայց իրականում ես քո մեջ եմ ու դու իմ մեջ, թե ես ուրիշ բանի մեջ եմ, բայց ուզում եմ, որ դու իմ մեջ լինես, ես ուրիշ ցանկությունների մեջ եմ, բայց ուզում եմ, որ քո աջակցությունը իմ կյանքում լինի, ես ուրիշ նպատակների, ուրիշ աժոտաժի մեջ եմ, բայց ուզում եմ, որ քո հոգատարությունը իմ վրա լինի։
Այս ամենին մենք բոլորս կարող ենք մեր կյանքում պատասխանել, ամեն։ Ու վախենալու բան չկա, մենք կարող ենք ուղղել, շտկել, լցվել երկնքով։ Երկնքի արքայությունը խնդրեք, եւ նրա արդարությունը մնացած ասում է կտրվի։ Ամեն։ Ես չեմ հավատում, որ Տերը խափում է։ Խնդրում եմ, կարելի է նվագել։ Գիտեք, Մովսեսի ժաման, այսինքն Մովսեսի օրենքը սովորելու համար հրեաները ուսուցիչներ էին։ Ամեն մեկը իր ցանկացած ուսուցիչին էր ընտրում։ Դրա համար էլ գրված տեղ կա, ասում է, եւ իրենց ուզածի համեմատ ուսուցիչներ կդիզեն։ Սովորություն կար, երբ որ ուզում ես գնաս Մովսեսի օրենքը սովորես, ուզում ես աշակերտ ես, գնում ես քեզ համար վարդապետ ես ընտրում եւ սկսում ես սովորել։ Բայց տեղի տարբերություն Հիսուս ասում է, ես ձեզ ընտրեցի։ Սա ավելի մեծ պատիվ ու արտոնություն է։ Պատկերացնում եք ուսուցիչների ուսուցիչը։ Միգուցե այսօր շատերը կկուզենային ընտրեին Հիսուսին։ Կասես, բայց թող ընտրեն։ Բայց ինչ որ բանից պետք է հրաժարվեն։ Ինչ որ բան պետք է թողեն։ Դու էլ ունես քո շրջապատում, ես էլ իմ։ Որ գիտես, կարծես թե հինգ ապակաս։ Չէ՞։ Որ Քրիստոսին ունենան։ Բայց բաներ կա, իրանք այդպես էլ չեն որոշում կայացնում թողնելու։ Երբ որ Հիսուսը անցավ Պետրոսի, մյուս ձկնորսների, Հովանեսի, Անդրեասի կողքով, ասեց. Թողեք, եկեք։ Ամեն, նրանք թողեցին ամեն բան։ Ու նա ասում էր, եկեք իմ հետևից, նրանք թողեցին։ Ինչքան մարդիկ կան, որ կուզեին Հիսուսի հետ լինեին, բայց միևնույն ժամանակ բաներ կա, որ չեն ուզում թողեն։ Դրա համար ես գիտեք ինչ եմ ասում, արտոնությունը այսօր ամեն մեկիս, շատերը կան, որ դեռ կգնան Հիսուսի հետևից, իմ ու քո վկայությունով, մեր ծառայության, մեր հավատարմության, մեր գիտակցության պատճառով, թե ովքեր ենք եւ ինչի համար ենք դրված։ Բայց ուսուցիչների ուսուցիչը եկավ ու ասեց, գիտես, ուզում եմ դու իմ աշակերտը լինես։ Ես ուզում եմ քո կյանքի վրա ներդրում ունենալ։ Ես ուզում եմ քեզ սովորացնել։ Ես ուզում եմ քո կյանքի վրա ազդեմ։ Ես ուզում եմ դու իմ հետևից գաս։ Ես ուզում եմ լցնեմ քո կյանքը երկնային փառքով, այն փառքով, որ Հայր Աստված տվել է ինձ։ Հիսուս, ես էլ եմ ուզում։ Դե գնա Հիսուսի հետևից։ Եղի Հիսուսի աշակերտը։ Ասում է, Տեր, ինչ որ ինձ սովորացրեցիր, ես էլ նրանց սովորացրեցի, որ անեն։ Դեկեք մի տեղ էլ կարդամ։ Հովանես 5:19 Այդժամ Հիսուսը ասաց նրանց. Ճշմարիտ ասում եմ ձեզ, որդին ինքներենից ոչինչ անել չի կարող, եթե չտեսնի այն, ինչ Հայրն է անում, որովհետև ինչ որ նա է անում, որդին էլ նույնն է անում։ Հաջողության պայմաններից մեկը, հաջողակ լինելու ծառայության մեջ, հաջողություն պտուղ ունենալու պայմաններից մեկը, որդին ինքն իրենից չի կարող անել, բայց մենք լիքը բաներ կարող ենք անել մենք մեզանից, բայց պտուղ չենք ունենա, կարող ենք անել, բայց անպտուղ կլինենք, Աստված չի լինի դրա մեջ, Հայրը չի լինի նրա մեջ, Հայրը ընդեղ կլինի, ինչ որ ցույց կտա մեզ անելու։ Եվ ասում է, նայեք, որդին էլ ինչ որ տեսնում է, հորից նույնն է անում, որովհետև Հայրը սիրում է որդուն եւ ցույց է տալիս նրան այն ամենը, ինչ ինքն է անում, ես կավելացնեի, ինչ որ ուզում է, որ իրականանա, Հայրը ամեն բան ցույց կտա։
չի թաքցնի։ Մենք երբեմն մտածում ենք, ինչ անեմ, ինչպես անեմ, այս իրավիճակից ինչպես դուրս գամ, բայց Աստծո գործը ոնց անեմ, բայց Աստծո ծրագիրը, ուղղակի արեք գնանք ավետարանի մեջ նայենք, ինչպես էր անում Հիսուսը, ինչ է ասում Աստված կոնկրետ այս իրավիճակի համար, ինչ խոսք է տալիս, որտեվ ինչ որ ասի, նա դրա հետևում կանգնած կլինի, ամեն։ Եվ գրված է, ինչ ինքն է անում, եւ նրան էլ ավելի մեծ գործեր ցույց կտա, որ դուք պիտի զարմանաք։ Ու էլի գանք են հարցականի առաջ, ինչիս համար Տեր, որն է իմ առավելությունը, որ դու որոշեցիր իմ կյանքում լինես, իմ կյանքով դրսևորվես, որն է, որտև ես քեզ ընտրեցի, ու ես որոշեցի, եկեք թող Աստծո որոշումը լինի մեր որոշումը, եկեք սովորենք ապրենք Աստծո հետ, Աստծո համար, եկեք սովորենք թույլ տալ, որ Աստծո արքայության մատակարարումը լինի մեր կյանքի վրա, ամեն։ Հովանես 15, երևի թե նախավերջի տեղը, 5-րդ խոսքը, ես եմ որդատուկը, իսկ դուք ճյուղերը, ով ինձ հետ է միավորվում, իսկ ես նրա հետ, նա շատ պտուղ է տալիս, գիտես Հիսուսին մեր հետ միավորվելու խնդիր չկա, եթե մենք իրա հետ միավորվենք, եթե իրա մեջ մնանք, մի ուրիշ թարգմանություն ասում եմ, մնացեք իմ մեջ, ես էլ ձեր մեջ, իսկ ես նրա հետ, եւ նա շատ պտուղ է տալիս, որտեղ առանց ինձ ոչինչ չէ կարող անել, եկեք հասկանանք, մենք առանց Աստծո նրա արքայության համար ոչինչ չենք կարող անել, մենք առանց Աստծո մնայուն պտուղներ չենք կարող բերել, այս են մարդկանց, որ մտածում են իրանք յուրահատուկ են, այս են մարդկանց համար, որ մտածում են, իրանք էլ Աստծո կարիքը չունեն, նրանք ենքան օծված են, նրանք ենքան զորավոր են, ու երբեմն մոռանում են, որ առանց Աստծո նրանք ոչինչ են, նրանց արածն է ոչինչ, բայց չդառնանք մյուս տեսակի մարդիկ, որ Տեր, մենք ո՞վ ենք, որ կարենանք քո համար ինչ-որ բան անենք, չէ, մենք հենց նրանք ենք, որոնց որ Աստված է ընտրել ու դրել, ամեն։ Եվ մինչև կմոտենանք հաղորդության սեղանին, ավելի շուտ, երբ որ այս ամենը կպտտվի, կգա մեր առաջ, կվերցնենք, ու խնդրում եմ հիմա, թող ծառայողները բաժանեն, թող փառաբանության թիմը բարձրանա, ես նորից Հովանեսից եմ կարդալու, եկեք ոտքի կանգնենք, Հիսուս ասեց, իմ մարմինն է ճշմարիտ կերակուրը և իմ այրյունը ճշմարիտ ըմպելիքը, ինչա պետք է սոր մարդուն, չէ, ապրելու համար, բայց ոչ միայն ֆիզիկական, այլ հոգևոր կյանք ունենալու համար, ուզում եմ մի հատված կարդամ, հետո մենք կաղոթենք, Հովանես 6:57, որովհետև իմ մարմինը ճշմարիտ կերակուր է, և իմ այրյունը ճշմարիտ խմելիք, իմ մարմինը ուտող է, և իմ այրյունը խմողը մնում է ինձանում, և ես նրանում,
Գիտեք, սա այս խոսքերը ավելին են, քան թե ուղղակի այս հացն ու բաժակը։ Այս հացն ու բաժակը վկայությունն են կամ հաստատությունն են, որ ես տիրոջն եմ ուտում իմ կյանքի մեջ, որ նա է իմ ցանկալին, նա է իմ կյանքը, նրանով եմ ես միայն կշտանում, եւ նա է, որ միայն կարողանում է ինձ կշտացնել, հագեցնել։ Ինչպես ինձ ուղարկեց կենթանի հայրը, եւ ես կենթանի եմ հոր համար, այնպես էլ նա, որ ինձ է ուտում, կենթանի կլինի ինձ համար։ Ինչու եմ ես այս խոսքերը կարդում, ոչ թե սրանք հաղորդության համար խոսքեր են, որ պետք է կարդանք, ուզում եք եկեղեցին կենթանի լինի, ուզում եք եկեղեցին ազդեցիկ լինի, ուզում եմ ես, դու լինենք կենթանի Աստծո կենթանի դեսպանները, պետք է Աստծո հետ ունենալ սերտ փոխհարաբերություններ, պետք Աստծո մեջ մնաս, Աստծո մեջ գտնես քո հանգստությունը, ինչպես սաղմոսներում է գրված։ Միայն քո մեջ է իմ հոգին հանգիստ, միայն քո մեջ եմ ես գտնում մխիթարություն, միայն քո մեջ եմ ես ապահով ու երջանիկ։ Եվ սրանք խոսքեր չեն, սրանք կյանքը։ Եվ ասում այդ ժամանակ Աստված էլ քո մեջը։ Հիսուս ասում է, եթե մնակ իմ մեջ, ես ձեր մեջ, ամեն, եւ ձեր համար աննարին ոչինչ չի լինի։ Եկեք մեր սրտերը բերենք Աստծո առաջ, եկեք աղոթք անենք ու խոնարհվենք Տիրոջ առաջ, որ եթե սիրելիս, գիտես, վաղուց, ես չգիտեմ ինչքան վաղուց, կամ մտածելես, դե ինչ կարևոր է, ամեն օր Աստծուն վայելել, ինչ կարևոր է, ամեն օր Աստծուն գալ Աստծո առաջ, ասել, Տեր, ինչ ես կամենում, որ ես անեմ, ինչ կարևոր ամեն անգամ գալ, եկեք ապաշխարենք, հո հասկանանք, որ Տեր, ինձ միշտ է պետք քեզանով լցվել, ինձ միշտ է պետք քեզ հետ հանդիպում ունենալ, ինձ միշտ է պետք, Տեր, ոչ միայն դժվարության օրերին, այլ լիության, ուրախության օրերին, դու ինձ միշտ ես պետք, ես էլ եմ քեզ պետք, ու ես քեզ թույլ եմ տալիս, անգամ խնդրում եմ, գործածի ինձ քո փառքի համար, այն ինչի համար, որ կանչել ես, ինչի համար, որ դրել ես, որոշել էիր դարերից առաջ, ես քոնն եմ, ես քո եկեղեցին եմ, ես քո որդին եմ, ես քո դուստրն եմ, Տեր, մենք մեր սրտերը բերում ենք քո առաջ, ապաշխարելով խնդրում ենք, որ ներես մեզ, եթե հպարտացել ու մտածել ենք, որ առանց քեզ էլ մենք կարող ենք, կամ անգամ մտածել ենք, ով ենք մենք, որ ինչ-որ բան կարողանանք անել, Տեր, քեզ համար, այսօր մենք նորից բերելով մեր անձերը քո առաջ, որպես անհատներ, որպես եկեղեցի, շնորհակալ ենք, Տեր, որ քեզանից ենք կանչված ու ընտրված, որ քեզանից դրված ենք, եւ քո Տեր հոգատարությունն ու եւ քո ներկայությունն ամեր կյանքերի մեջ։ Մենք խնդրում ենք, ներիր մեր մեղքերը, Տեր, ներիր բոլոր մեր հանցանքները, նորից վերականգնիր, Տեր, քո արքայության մեջ, քո փառքի մեջ, քո զորության մեջ, թող քո Սուրբ Հոգու ջրերը ողողեն մեր կյանքը ամեն վարքյան, թող ոչ մի միտք անգամ չկարողանա մեզ շեղել քեզանից։ Մենք այսօր քեզ, Հիսուս, նորից ընդունում ենք մեր կյանքի Տեր ու Փրկիչ, դավանում ենք քո անունը, որ միակն է, որ ունի զորություն փրկելու, բժշկելու, ազատագրելու, դու ես մեր արդարությունը, դու ես մեր կյանքն ու ուրախությունը, եւ քեզանով ենք, Տեր, մենք լցված, ու էլ ավելի կլցվենք, ու քեզ կփառավորենք, Տեր իմ Աստված, եւ այն գործերը, որ Տեր տվել ես մեզ անելու, մենք կանենք, որ քո անունը լինի փառավորված մեզանում եւ մեզանով։ Եվ շնորհակալ ենք, Տեր, հաղորդության սեղանի համար, այս հնարավորության համար, որ մենք կարող ենք ընդունել այսօր այն խորհուրդը, ընդունելով քեզ,
ընդունելով այս հացը, ընդունելով այս գինին, ընդունելով քո կյանքը մեր մեջ։ Եվ Հովանես 15:17-ում դու ասեցիր. Պատվիրում եմ ձեզ, իրար սիրեք։ Թող իրականում Տեր այս հաղորդության միջոցով, որ մենք մոտենում ենք քեզ, կարողանանք քո միջոցով էլ ավելի մոտենանք իրար, ավելի սիրենք իրար, ավելի պատվենք իրար, ավելի միաբան լինենք, ամուր լինենք, Տեր իմ Աստված, այդ օծության մեջ լինենք, թող քո սերը ավելանա ու հոսի, Տեր իմ Աստված, մեր կյանքերի մեջ ու մեր միջոցով աշխարի մեջ, որ մեզ տեսնողը փառավորի քո Սուրբ անունը, Տեր, շնորհակալ ենք, Տեր, ողջ փառքը քեզ, ամեն։